Շնորհավորանքներ ու ողջույնի խոսքեր անծանոթ ու ծանոթ YouTube-յան ալիքներից։ Ալավերդու անկյուն գումարած 3 հեռուստաընկերության 25-ամյակի կապակցությամբ շնորհավորանքներ են հղում նաև ալիքի բաժանորդները։ Մեջբերում են վերջին օրերին տեսանյութերի մեկնաբանություններում տեղ գտած հաղորդագրություններից մի քանիսը։ Այս մեկնորինակ ուղղված է հեռուստաընկերության հիմնադիրներին։ Շնորհակալություն եմ հայտնում պարոն Սիրադեղյանին եւ պարոն Պապինյանին, քանի որ իրենց համար ջանքերով նրանք են ստեղծել անկյուն գումարած 3-ը եւ մաղթում եմ նորանոր հաջողություններ։ Անկյուն գումարած 3, միշտ դրական, բարի ու անխափան եթեր։ Մեկնաբանություններն ստացվում են հիմնականում մեզ համար անհայտ բաժանորդներից։ Սրտան շնորհավորում եմ մեր հոգուն շատ հարազատ։ Տարիներ առաջ, երբ հեռուստաընկերությունը եթեր էր հեռարձակվում անալոգային տարբերակով, հեռուստաընկերության հաղորդումներին հետևում էին միայն Ալավերդու շրջանի բնակիչները, հիմա այլ է, ալիքին հետևում են աշխարի գրեթե բոլոր անկյուններում։ Անկյուն գումարած 3-ը դրսում ապրողների համար կարծես թթվածին լինի։ Ցանկանում ենք ամենայն հաջողություններ, իհարկե համբերություններ։ Կարելի է շատ բաներ ցանկանալ, բայց պարզ է, որ ամեն ցանկություն ամեն ինչի հիմքում դրված է ֆինանսական կարողությունների։ Արգանքներս, շնորհավորում եմ ստուդիայի 25-ամյակը, բախտում նորանոր հաջողություններ ու ձեռքբերումներ։ Հեռու հեռվից միշտ հաճույքով եմ նայում ձեր հաղորդումները։ Անկյուն գումարած 3-ի YouTube-յան ալիքին շնորհավորանք է ստացվել նաև Երևանի հեռուստաընկերություններից մեկի, Ամեկ Պլյուսի կողմից, որտեղ ասվում է. Մարզային ամենալավ ստուդիանը, շնորհավորում ենք ու վստահ ենք հաջողություններ կլինեն։ Անկյուն գումարած 3-ի սիդերի հետևորդներ, հեռուստաընկերության աշխատակիցները պարտադիր կարդում են ձեր կողմից գրված բոլոր մեկնաբանությունները, արձանագրում են նաև առաջարկությունները հետագայում անդրադառնալու նպատակով։ Շնորհակալ ենք մեզ հետևելու և վերջին օրերին ստացված բոլոր մաղթանքների համար։ Լուսինե Փարսադենյան, Արման Տիտանյան, Լուրեր, Անկյուն գումարած 3, հեռուստաընկերություն։